կառուցվեց մի պատ, որը ներկայացվում է մեր ժողովրդին որպես խաղաղության խորհրդանիշ։ Ամբողջ աշխարհում պատը բաժանում է, ոչ թե միացնում է։ Բեռլինյան պատը եղել է սառը պատերազմի խորհրդանիշ ամբողջ աշխարհի համար։ Չինական պատը եղել է պաշտպանիչ պատ հյուսիսից տարբեր վայրի ցեղերից պաշտպանվելու համար։ Բայց մենք ունենք մի առաջնորդ, որը սենց տուրիստական գիդ է դառել, տանում է մարդկանց այնտեղ եւ ցույց է տալիս պատը եւ ասում է՝ սա խաղաղության խորհրդանիշ է։ Մինչդեռ ամբողջ աշխարհում, կրկնում եմ, պատը բաժանման խորհրդանիշ է։ Ամրոցները կառուցում են թշնամուց պաշտպանվելու համար, եւ ինչքան բարձր է այդ պատը ամրոցի, այնքան ավելի պաշտպանված է։ Երբ երկու հարևան իրար մոտ համերաշխ են ապրում, բարձր պատ չեն կառուցում, հակառակը, թափանցիկ մի բան է սարքում, որովհետեւ իրարից չեն զզվում, իրարից համերաշխ են, իրար սիրում են, հարգում են։